Այսօր, ինչպես գիտեք, ՄԱԿ-ի կողմից հռչակված խոշտանգումների զոհերի միջազգային օրն է, մենք էլ որպես միջազգային IRCT-ի միջազգային կառույցի ներկայացուցիչներ, մենք մեր կազմակերպությունը խոշտանգումների դեմ է պայքարում 20 տարուց ավել, և մենք միշտ այս օրը հունիսի 26-ին միջոցառում ենք իրականացնում և ներկայացնում ենք այդ տարվա ընթացքում արձանագրված խախտումները թե քրեական հիմնարկներում, թե ոստիկանական բաժիններում, ինչպես տեսակ մենք նաև անդրադարձանք այս տարի կազմակերպությունը արձանագրել է մոտ 30 վատ վերաբերմունքի, դաժան վերաբերմունքի դեպքեր, որը, այո, թե ոստիկանական, թե քնչական մարմինների, ինչպես գիտեք, մենք ունենք գործ, որը Իջևանի քրեական բաժնում մեր վստահորդը ենթարկվել է բռնության, որը խոշտանգման փաստով առաջի գործն է Հայաստանի Հանրապետության պատմության մեջ, որ այդ գործը հասել է դատարան։ Նաև ունենք Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցում երեխայի թարթիչները կտրելու դեպքով, նաև ունենք նմանատիպ զինվոր, ով որ 2015 թվականից շարունակում է, բայց սակայն հին իշխանությունների այդ գործը որևէ դրականություն չստացավ, նաև Լավրա Զաքարյանի, ով որ հացբերողի հավաքի ժամանակ ոստիկանները կոտրել էին ուսը, սակայն նորից արդյունավետ քննություն չի իրականացրել, այդ գործը կարճվել է, և նույն այդ զինվորի, թե Լավրա Զաքարյանի գործը արդեն Նոր Հայաստանում վճռապետատանը վարույթ են տունել, և հույսով ենք, որ իսկապես այդ գործերը դրական արդյունք կլինեն և տուժողների իրավունքները կվերականգնվի։ Նաև մենք փոքր ուսումնասիրություն էինք իրականացրել ապրիլ-մայիս, ինչպես գիտեք, հեղափոխական այդ հավաքների ընթացքում, և բազմաթիվ խախտումներ էինք արձանագրել ոստիկանության կողմից, որ անհարգի քաղաքացիներին բերման էին ենթարկել ոստիկանության բաժին, ազատությունից 6 ժամ զրկել են, ինչպես նաև օրենքի խախտման փադուկ միջոցներ կիրառեցին, բռնության ենթարկվեցին լրագրող, և մենք 10-12 հաղորդում ենք ներկայացրել հանցագործության մասին, և հատուկ քնչական ծառայությունում քրեական գործ է հարուցված, նաև Տիգրան Մազմանյանի, Դավիթ Սանասարյանի, վարչապետ Նիկոլ Փաշինյանի և այլ պատգամավորների նկատմամբ քրեական հետապնդումը դատարեցվեց, մենք հիմա արդեն պետք է բարոյական վնասներով դիմենք դատարան, քանի որ այդ անձինք անհիմն են կալանավորվել, և ի վերջո այդ խոսքի ազատության և հավաքների ազատություն է սահմանափակվել։ Նաև մեր դիտարկումներով, մոնիտորինգային արդյունքներով նաև մենք մի շարք խնդիրներ բարձրացրեցինք, որ բոլման ենթարկված ոստիկանները եղել են դիմակներով, որը իրավունքի Եվրոպական կոնվենցիայի տեսանկյունից դա արգելվում է, քանի որ ի վերջո այդ դիմակի հետևում չգիտենք ով է թաքնված։ Նույն Նաիրա Բուղադարյանի ազատության լրագրողի նկատմամբ, որ բռնություն կիրառվեց, ի վերջո չի պարզվի, թե այդ դիմակի հետևում ով է։ Նաև անդրադառնամ հատուկ միջոցներին, քանի որ հատուկ միջոցների կիրառման հետևանքով մի շարք քաղաքացիներ ստացել են բեկորային վնասվածքներ, բուժօգնության ընդդիմեմ, մինչև հիմա նրանք բուժվում են, նաև մեր կազմակերպությունն ունի տուժողներ, ու մոր իրավունքները պաշտպանվում են, նաև մենք արձանագրել ենք, որ այդ հավաքի ընթացքում, երբ որ առաջ անգամ հատուկ միջոց կիրառվեց, այնտեղ եղել է նաև հղի կանայք անչափահասներ, թե մեր օրենքով, թե միջազգային օրենքով, թե եվրոպական դատարանի որոշումներով դա արգելվում է, պետք է, եթե տարածքում նմանատիպ անձին կան, պետք է հատուկ միջոց չկիրառեն, ի վերջո հատուկ միջոցները կիրառում են այն ժամանակ, երբ որ զանգվածային անկարգություն է տեղ ունենում, սակայն դա այս օրերի ցույցերը կրել է բացառապես խաղաղ բնույթ, ոստիկանությունը առանց իրազեկելու ժամանակ տալու նրանց քաղաքացիների վրա բեկորային այդ հատուկ միջոցները ներդրեց, որի հետևանքով քաղաքացիները ստացան մարմնական վնասվածքներ, սակայն նոր իշխանությունների օրոք իսկապես համոզված են, որ այդ գործերով կենթարկվեն քրեական պատասխանատվության, իսկ եթե այս հեղափոխությունը չլիներ, կունենայինք բազմաթիվ քաղաքական բանդարկյալներ, ապօրինի ձերբակալվածներ, նույն մեկենայով ազդանշան տալու համար անձանց բան էին, ձերբակալում էին իբր խուլիգանության կասկածանքով, նաև մեր կողմից, թե Լևոն Երանոսյանի վերաբերյալ ենք հաղորդում ներկայացրել հանցագործության մասին, սակայն ցավոք մինչև որս որևէ պատասխան չունենք, քանի որ ինքը հայտնի է նաև
մի շարք գործերով, երբ որ անհիմն կիրառվում էին հատուկ միջոցներ, նույն Զարուհի Փոստանջանին հայոյում էր, Սասուն Միկայելյանին հայոյեց, ի վերջո պետք է նաեական հետապնդման ենթարկվի, չխախտելով վերջինիս անմեղության կանխավարկածը, նրանք պետք է բոլորը համաշեք պատասխանատվության ենթարկվեն։ Չէ, հեղափոխությունը երբ որ եղավ, բոլոր հիմն կալանավորված անձինք ազատ արձակվեցին եւ մեր հաղորդումները ընդում բանկերական գործեր հարուցվեցին հեղափոխությունից հետո իհարկե։ Իհարկե, նոր իշխանությունների օրոք են եւ նոր իշխանությունները օրենքի տեսանկյունից աշխատում են օրենքի տարին համապատասխան, որը մեզ իրավապաշտպաններից փաստաբանային ոգևորում է, որովհետեւ ի վերջո իրավական պետությունում այդպես պետք է լինի, որ ցանկացած մարդու իրավունքների ոտնահարման դեպքում պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության անձինք։